Սնդուկյանի անվանազգային ակադեմիական թատրոնում պրեմիերա է։ Մայր թատրոնի երիտասարդ սերունդն իր ողջ կազմով պատրաստվում է ներկայանալ այս երեկո։ Արի մեկ մեկին թալավենք։ Ինչ հետորն ես ընկել։ Հա, մինչև ոսկորների սուխնուցուց։ Դրաման բեմադրվել է ըստ Նիկոլաս Բայերի «Դեպք մետրոյում» կինոսցենարի։ Ռեժիսորը Դավիթ Հարությունյանն է։ Սա պատմություն է վախի մթնոլորտում ձևավորված հասարակության մասին։ «Դեպք մետրոյում» ֆիլմը հավանաբար կհիշի ավակ սերունդը։ Այն նկարահանվել է Հոլիվուդում 1967 թվականին և ժամանակին մեծ հաջողություն ունեցել։ Սցենարը նույնքան արդիական է, որքան և 5 տասնամյակ առաջ համոզված է բեմադրող ռեժիսոր Դավիթ Հարությունյանը։ Իրավիճակը բնութագրական է նաև այսօրվա հասարակության համար։ Հասարակությունը, որը որ խեղված է լինում, խեղված, խնդիրներ ունեցող, խնդիրների մեջ բարդույթավորված, դժվար հասարակության, չկայացած հասարակության ծնունդները, այսենք այդ երկու բացասական Արթի Քոնորս, Ջո Ֆերրոն են, որ կան, նրանք սիրո պակասի, նրանք աութսայդերներ են հասարակության, նրանք վիժվածքներն են այդ նույն հասարակության, և նրանք դառնում են այդ նույն հասարակության դահիճները, այն հասարակության, որը անուժա նրանց դեմ պայքարելու։ Սա բարդ հոգեբանական ներկայացում է անառողջ հասարակության ու անտարբերության մասին։ Բարոյական սկզբունքներից զուրկ սանձարձակ երկու երիտասարդ ներխուժում են մետրոյի վագոն և մարդիկ, ովքեր նրանց հետ միասին հայտնվել են նույն վագոնում, մեծ փորձության միջով են ստիպված լինելու անցնել։ Պարզ երևում է, որ այս մարդիկ անձնական կյանքում շատ լուրջ խնդիրներ ունեն, հասարակական կյանքում խնդիրներ ունեն, այսինքն հողը նրանց ոտքի տակ ամուրջի։ Մենք ավակ սերնդին երևի թե այս ներկայացումով գրեթե ոչինչ չենք կարող ասել, բայց մենք ուզում ենք երիտասարդ սերնդին ցուցանել, մտածել տալ և շատ խնդրել, որպեսզի չլինեն Ջո Ֆերրոններ, չտարվեն կյանքի հետ ուղով։ Գլխավոր դերակատարներից մեկը Ալեքսան Թադևոսյանն է։ Պատմում է, որ դերաբաշխման և առաջին ընթերցման ժամանակ տարակուսանքի մեջ է եղել, բայց ի վերջո ստիպել է իրեն հագնել մարդասպանի շապիկը։ Նրա հերոսը Արթի Քոնորսը դառը մանկություն է ունեցել՝ զուրկ ծնողական գուրգուրանքից, կնոջ սիրուց։ Դրա պտուղները հասարակությունն է քաղում։ Անկարողության այդ վախի գործոնն է այստեղ, որ ոչինչ, կարծես ամեն ինչ տեսնում ենք, բայց ոչինչ չենք անում փոխելու համար։ Ներկայացում այսու հետ Մայր թատրոնի մշտական խաղացանկում կլինի։ Անուշ Արաքելյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։